որովհետև մեզ համենայն դեպս դրա մասով դիմում բողոք չի ներկայացվել, որ անձը ըստ էության սնանկ է ճանաչված կամ վճարունակ չէ, հնարավորություն չունի վճարելու օրինակ, հա, տուգանքի գումարները, բայց եթե խոսում եք այդ մասին, ենթադրում եմ պրակտիկայում հանդիպած խնդիրներից է, այդ ուղղությամբ իհարկե պետք է աշխատանքներ իրականացնել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն, տիկին Մանասյան։ Երկար ժամանակ այստեղ արդեն քննարկում ենք աղմուկի անթույլատրելիությունը, առողջության վրա բացասական ազդեցությունը, ինչը անհերքելի է։ Բայց ես ուզում եմ նաև արձանագրել միաժամանակ, որ այստեղ երևի բոլորը համակարծիք են, որ այս պահի դրությամբ գործող օրենսդրությունը չի կատարվում։ Եվ նաև ձեր նշած դիմում բողոքներն են վկայում այդ մասին, որ դուք ստանում եք դիմում բողոքներ, բայց որևէ բան հնարավոր չի լինի անել և չեք կարողանում։ Հիմա հարցս, այսինքն ինչ է տալու եւս մեկ օրենսդրական փոփոխությունը և դուք որպես իրավաբան ինչ ձևակերպում պիտի այնտեղ ներառեք, որպեսզի հնարավոր լինի իսկապես այս հարցում ունենալ հաջողություն։ Եվ մի քանի մտքեր առանձնացրեցի, որ դուք ասեցիք, օրինակ, շինարարության հետ կապված, շինարարական աղմուկը բացասաբար է անդրադարձել և դպրոցը փակվեց։ Ես հիշում եմ, այո, դասաժամերը հեռավար գնացին, Ռենշին ընկերության մասին էր խոսքը, բայց ոչ միայն աղմուկ էր, այլ ցնցումներ էին այդ դպրոցում։ Եվ հիմա գործող օրենսդրությամբ արգելվում է, չէ, որ կողքը շինարարություն անեն, դպրոցը ցնցվի, դպրոցը գնա պարապուրդի, հարկադիր, երեխաները չգնան դպրոց, որովհետև ինչ որ ընկերություն շինարարություն է անում։ Բայց այսօրվա օրենսդրությամբ արդեն դա արգելված է, պատժելի է, բայց որևէ մեկը չի պատժվել մինչև հիմա։ Եվ նաև ուզում եմ հիշեցնենք, որ մենք անընդհատ խոսում ենք աղմուկի մասին, ոնց որ ձեր խոսքում էլ ամեն ինչ տեղավորվում էր, տեղակայված էր քաղաքային մակարդակի, մայրաքաղաքի մասին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մոտ մեկ տարուց ավել իմ հայրենի Սոտքի ոսկու հանքավայրում, որտեղ մենք միասին եղել ենք նաև այդ սահմանամերձ գյուղում, հանքավայրը չի աշխատում աղմուկի պատճառով։ Գիտեք որը աղմուկի։ Ադրբեջանական կրակոցների։ Ու մինչև այս պահը Հայաստանի իշխանության որևէ ներկայացուցիչ այդ կրակոցների մասին նույնիսկ համարժեք գնահատական չի հնչեցրել խոսքի մասով, չեմ ասում որևէ այլ գործողություն։ Եվ հիմա հարցս ամփոփելով նորից ուզում եմ անդրադառնալ վարչապետի կորտեժի աղմուկին։ Այդ աղմուկը մենք լսում ենք բոլորով և ոչ ձեր խոսքում, ոչ ոստիկանության ներողություն, ներքին գործերի նախարարի տեղակալի և ոչ առողջապահության նախարարը իր խոսքում չանդրադարձան այդ բարձրացված հարցին։ Ի վերջո, ինչու է անհրաժեշտ վարչապետի տեղափոխությունը կազմակերպել աղմուկ, աղաղակ ու հարայի հրոցով և դրան գումարած չմոռանանք և կուզեմ, որ դուք հատուկ որպես օմբուդսմեն անդրադառնաք, որ երիտասարդ կին մահացավ ավտովթարի արդյունքում վարչապետի կորտեժի ու մինչև հիմա գոնե ձևական պատիժ չի սահմանվել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Սիրելի տիկին Թովմասյան, ըստ էության ձեր բարձրաձայնած հարցերի հաջորդականությունը, հա, եւս հուշում էր այն մասին, որ այսօր մենք պիտի հանրային առումով քննարկման առարկա դարձնեինք այդ հարցը, որովհետև եթե ունեցած գործիքակազմերի արդյունքում հնարավոր լինել խնդիրները ամբողջությամբ լուծել, բնականաբար ես ինքս չէի հրապարակային բարձրաձայնի այս հարցը եւ խնդրի, որպեսզի մենք կարողանանք նաեւ հանրային մասշտաբում այս հարցը քննարկման առարկա դարձնել։ Անդրադառնամ առաջին հարցին վերաբերելի այսօր արդեն իսկ գործող օրենսդրական կարգավորումներին։ Ես միանշանակ համամիտ եմ ձեզ հետ այն հարցի հետ կապված, որ դրանք լիարժեք չեն գործում, բայց համամիտ չեմ այն հարցի հետ կապված, որ օրենսդրական կարգավորումների գոյությունը դերակատարություն է ունենում իրավիճակը թե հանրային միջավայրում փոխելու, թե նաև իրավական դաշտում փոփոխություններ կատարելու առումով։ Մենք ունենք օրենսդրություն աղմուկին վերաբերելի, եթե այս ոլորտին անդրադառնանք, հա, հատկապես հանրային սննդի օբյեկտների հետ կապված իրենցից հնչող աղմուկին եւ այլն եւ այլն, գիշերային ժամերի հետ կապված, մասնավորապես ժամը 11-ից հետո եւ նաև սրանից հետո բավականին լուրջ զարգացումներ են եղել, որովհետեւ հիմա շատ քիչ են այն դեպքերը, երբ մեզ օրինակ դիմում բողոք են ներկայացնում 11-ից հետո հանրային աղմուկի առնչությամբ։ Սովորաբար բողոքները լինում են աղմուկի մակարդակը գերազանցելու հետ կապված եւ դա սովորաբար լինում է ավելի շատ ցերեկային ժամերին։ օրերին եւ այս հարցը հասցեավորելու հետ կապված այսօր չկա օրենսդրություն։ Եթե այդ օրենսդրությունը լինի, մենք միանշանակ կկարողանանք շատ ավելի պատշաճ եղանակով միջամտել այս խնդիրների լուծմանը։ Ես երբ որ խոսում եմ խնդիրների մասին, ես ոչ թե ասում եմ այն մասին, որ մենք ընդհանրապես երբ որ միջամտում ենք, խնդիրները չեն լուծվում։ Հակառակը, մեր միջամտության արդյունքում ես ձեզ բացահայտեցի այն դեպքերը, հա, այն բացահայտումները, որոնք եղել են, ընդ որում ոչ միայն աղմուկին վերաբերելի, պարզվում է, որ նաև շատ ավելի այլ վերահսկողական մեխանիզմներ կարող են լինել այդ խնդիրները լուծելու հետ կապված եւ այլն եւ այլն։ Միջամտության արդյունքում բազմաթիվ խնդիրներ են լուծվել, բայց մի շարք խնդիրները շարունակել են պահպանվել, ինչը նշանակում է, որ առաջինը մենք պետք է, այո, շատ ճիշտ նշեցիք, այսօրվա օրենսդրությունը պատշաճ կարողանանք կիրառել, դրա համար բազմաթիվ այսպես հանգամանքներ են անհրաժեշտ, հա, այդ օրենսդրության կիրառումը շատ ավելի ամբողջական, պատշաճ, ճիշտ դարձնելու համար եւ նաև պրոֆեսիոնալ դարձնելու համար, բայց դրանից բացի մենք պետք է ունենանք նաև օրենսդրություն այն դեպքերի հետ կապված, երբ հնարավորություն չունենք որևէ կերպ միջամտելու, որովհետեւ հակառակ պարագայում որևէ մարմին չի կարողանում որևէ միջամտություն ցույց տալ։ Հիմա օրենսդրությունը դրա համար է եւ համարում եմ, որ այո, կարեւոր է, որովհետեւ մյուս օրենսդրության ընդունումը թեև չի լուծել ամբողջ խնդիրները, բայց գոնե ինչ որ չափով դրանց տվել է լուծումներ։ Հաջորդ հարցի հետ կապված, որը վերաբերում է Սոթքին, այո, շատ ուրախ եմ նաև, որ միասին էինք այցելել եւ շատ կարեւոր միջոցառում ենք այնտեղ ունեցել։ Ես կուզենամ հատուկ արձանագրել, որ ես ինքս բազմաթիվ արտահերթ զեկույցներով անգլերեն տպագրված խոսել եմ ադրբեջանական կրակոցների, հատկապես մեր սահմանամերձ բնակավայրերում այդ կրակոցների մարդու իրավունքների տեսանկյունից խնդրահարույց լինելու մասին, դրա դերակատարության մասին, ընդ որում այդ զեկույցները ոչ միայն տարբեր մարմինների փոխանցվել են, այլ կուզենամ շատ ուրախությամբ շեշտել, որ այս զեկույցները առաջիններից են եղել մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներից, որոնք որևէ միջազգային մարմնի կողմից հիշատակվել են, նաև հղում է կատարվել հենց այդ զեկույցին, մասնավորապես Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միյատովիչը հղում է կատարել ոչ միայն բռնի տեղահանման ժամանակահատվածում իմ կողմից կատարած մարդու իրավունքների հետ կապված բացահայտումներին, այլ նաև հենց սահմանային բնակավայրերում մարդու իրավունքների հետ կապված խնդիրներին, որոնք ներառել են նաև ձեր կողմից հիշատակված հարցը։ Վերջին հարցը, որ բարձրացնում եք, մենք այսպես ասեմ, հա, այստեղ շատ ավելի այլ տրամաբանությամբ է միգուցե փորձում քննարկման առարկա դարձվել պաշտոնատար անձանց կորտեժների հետ կապված հարցը։ Կուզենամ հատուկ արձանագրել, որ սա ինձ համար կլինի մի հատ լրացուցիչ ուսումնասիրության ենթակա հարց, որովհետև վստահ եմ դուք էլ, ես ինքս էլ բազմաթիվ իմ այցերի ժամանակ եվրոպական պետություններ անընդհատ տեսել եմ, որ շատ բարձր այդ թվում կորտեժային աղմուկի ուղեկցությամբ ոչ միայն հենց այդ երկրի պաշտոնատար անձինք, այլ նաև պետական այդ պաշտոնական տարբեր այլ միջազգային կազմակերպությունների կամ օտարերկրյա պետությունների ներկայացուցիչներն են տարվում համապատասխան վայր եւ այլն, եւ բավականին բարձր կորտեժային աղմուկի ուղեկցությամբ, իհարկե սա կախված պետությունից, բնականաբար, հետեւաբար այս թեման մեր տեսանկյունից կարող է լինել շատ կարևոր ուսումնասիրության առարկա եւ վստահ եմ, որ եթե օրինակ լինեն բացահայտումներ, որ սա մարդու իրավունքների տեսանկյունից խնդրահարույց է, կկարողանանք նաև իրավասու պետական մարմինների հետ այս հարցը հաղորդակցության առարկա դարձնել եւ քննարկման առարկա կդառնա։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Մանասյան։ Ինձ թվաց, որ դուք այդ կորտեժների թեմայով որ խոսում եք, տանում եք նրան, որ դուք կհորդորեք, որ այնուամենայնիվ չարժե այդ Տիկին Թովմասյան, բայց ներողություն եմ խնդրում, Մենք բայց պայմանավորեցինք, որ մինչև ընդմիջմանն էր դա վերաբերում, ոչ թե ընդմիջումից հետո։ Մենք պայմանավորվել ենք, որ հասցնենք։ Մենք պայմանավորվել ենք հենց սկզբից, որ հարց-պատասխան արձագանք է լինելու։ Հետո որոշեցինք, որ այլևս Չէ, դուք միանձնյա որոշեցիք, որովհետև մենք ընդմիջում նախագահողն է անեինք։ Որոշում ինչ ֆորմատով անցկացնում։ Հիմա ընդմիջումից հետո պիտի շարունակենք մեր աշխատանքները, բայց ես հարց չեմ ավարտել իմ խոսքը։ Շնորհակալություն, խնդրում եմ թույլ տվեք Ամփոփում եմ, մի Հարգանքով վերաբերվեք ձեր մյուս գործընկերներին, իրենց էլ հնարավորություն կհասցնեն իրենց հարցերը տալ, բայց խոսքս կիսատ մնաց, տրամաբանությունը գոնե պիտի ավարտեմ խոսքիս։ Չի կարող, չէ՞, նախադասություն հնչի ու Չէ, չի կարելի նախ հարցը տալ, որովհետև արձագանքի հնարավորություն չկա։ Արձագանքի հնարավորություն մենք ի սկզբանե պայմանավորվեցինք։ Հնարավոր չի, հասկանում եք, պարզապես ժամանակի առումով մենք դուրս ենք գալիս։